Ես չէի կարող ելույթ ունենալ, որովհետև քննարկում ենք մի գործընթաց, որը կարևորագույն գործընթացներից մեկն է Հայաստանի Հանրապետությունում, որը կարծես թե գնալով կայանում է, շնորհիվ 2018 թվականի հեղափոխության ժողովրդավարական արժեքների, և իմ ասելիքը կարևոր է նաև ապագայի հետ կապված, ինչպես նաև անցյալի գնահատականի հետ կապված, և ես ուզում եմ, որ այն հնչի։ Մինչ գնահատական այս կարևորագույն ամբյոնից հնչեցնել, ուզում եմ մի քանի առադարձ կատարել։ Նախ եւ առաջ պարոն Վարդևանյանը թույլ տվեց մեջ բերել տարբեր արտահայտություններ քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջին ցուցակի առաջին համար վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից արած հայտարարությունների հետ կապված և կապել այն ընտրությունների հետ, անկեղծ ասած իմ համար զարմանալի է, և ես կարծում եմ, որ այն ոճը, որը որ այս պահին աշխատում է ընդդիմությունը, այս հարցի քննարկման պարագայում ճիշտ է, որտեղ երբ որ խոսքը գնում է ընտրություն կեղծելու մասին, ավելի քիչ խոսելը և զուսպ լինելը ճիշտ մարտավարություն է, որովհետև Քոչարյանի փաստաբանը ընտրությունների կեղծելու մասին խոսելուց պետք է շատ երկար հետ նայ, այդ շատ կարևոր է, և պատիվ ունեմ Դաշենքի ներկայացուցիչները, երբ որ փորձում են Մուկուչյանի խոսքերը կամ վարչապետի պատգամավոր եղած ժամանակվա խոսքերը իրար հակադրելով տպավորություն ստանալ, որ նախկին ընտրությունները կեղծված չեն եղել, դա ապարդյուն աշխատանք է, որովհետև տարիներ շարունակ ասվել է, որ ընտրությունները կեղծված չեն, և հասարակությունը վստահ իմացել է, որ ընտրությունները կեղծված են, և հիմա փորձերը ասել, որ ընտրությունները այդքան էլ լավ չեն անցել և լեգիտիմության հարց բարձրացնելը հաջողության չեն հասնել, որտեղ մարդիկ կրկին գիտեն, որ ընտրությունները կեղծված չեն, և համենայն դեպս այս մասով լեգիտիմ արտահայտում են իրենց քվեարկությունը։ Ես ձեզ կարող եմ ասել, որ զարմանալի է, երբ որ դուք մեջ բերում եք, ասում եք, ստեղ մարդիկ կաթոռներ կան, որոնք դատարկ են, պատիվ ունեմի մեր ներկայացուցիչները խոսում են էլի ընտրակեղծարարության մասին, մոռանում են, որ օրինակ լրագրողի հարցին ի պատասխան պատիվ ունեմի խոսնակը ասում է, հարցնում է լրագրողը, ասում է, բա ինչի՞ էր ձեր թեկնածուն գումարը նետում և փախնում, ասում է, դե իրավողության վազում էին, մտածեց կարողա ինչ-որ վտանգ, ասում են, բայց ոստիկաններ են եղել հետո, որ վազել են իրանց ուղղությամբ, ասում է, դե պատասխան չունի տալ, այսինքն ոստիկանները մոտեցել են, ինքը գումարը նետել է, փախել է, բայց ընտրակեղծարության հետ կապ չունի։ Ասում եք, անուններ եք տալիս, չեմ ուզում անձնավորել, որովհետև չեմ սիրում այդ բանը, անուններ եք տալիս, բա ով էր մարդկանց ասում, տեսեք, հա, կամերա ենք դնելու, հետևենք, իմանանք, թե ով ոնց է քվեարկել ձեզանից, եւ այլ, եւ այլ։ Ուրեմն, ուզում եմ մենք մի բան ֆիքսենք, և ուզում եմ այդ հայտարարությունը անել այս ամբյոնից, նաև ի պաշտոնը, այս քաղաքական հայտարարությունը կարևոր եմ համարում, Հայաստանի Հանրապետությունում 1996 թվականից մինչև 2018 թվական բոլոր ընտրությունները եղել են կեղծված և մեծ խախտումներով են անցկացվել, թերևս բացառություն կարող է կազմել 99 թվականի միասնության Դաշինքի օրինակը, Վազգեն Սարգսյանի և Կարեն Դեմերչյանի այդ քաղաքական ուժը, որը որ իրոք մեծ համակրանք ուներ հանրության կողմից և որևիցե կասկած այդ ընտրությունների հետ կապված, ես չեմ կարող ասել, և խնդրում եմ, եկեք այս հարցը մեկ էլ միշտ փակենք, որտեվ մի հատ տենց հայտնի պատմություն կա, իրավաբանները, փաստաբանները, պարոն Վարդևանյան, դուք սիրեք այս պատմությունը, կարծում եմ, որ Պիլատոսը, երբ որ դժողկում է հայտնվում, իր պատիժը այն է, որ ինքը անընդհատ ձեռքերը լվանում, անընդհատ այդ ձեռքերից այդ արունը թափվում, անընդհատ ինքը լվանում, անընդհատ թափվում, չի լինելու լվանալ, ոչ ձեռների վրայի արունը, ոչ մի լավ փաստաբան չի կարողանալ անել, ոչ էլ կեղծված ընտրությունները, այդ մնացել է պատմության գրքի մեջ, այդ ֆիքսվել է, նենց որ այդ փորձերը ապարդյուն են, ուստի, հա, եւս մի կարևոր բան եմ ուզում ասել, կապված թիվ նկարելու ձեր արտահայտությունների հետ կապված, տեսեք, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը և վարչապետը մշտապես ասել է մի կարևոր բան։ Ընդդիմության խնդիրը այն չի եղել, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովում ինչ-որ մեկը միգուցե ինչ-որ թիվ բան ափոխել։ Ընդդիմությունը չի կարողացել ընտրատեղամասերում ունենա բավարար քանակով ներկայացուցիչներ, որոնք այդ արձանագրությունները
կստորագրեն, կվերցնեն եւ կունենան օրինակները, որովհետեւ ընտրական process-ներին ծանոթ մարդիկ գիտեն, որ ընտրական կենտրոնական ընտրական հանձնաժողովները ստանում է այդ արձանագրությունները, գումարում է թվերը եւ դրանք հայտարարում է։ Այ եթե դուք ընդդիմությունը մենք նաեւ, դա մեր սխալն է եղել ընդդիմության ժամանակ, երբ որ մենք հնարավորություն ենք ունեցել ապահովել այդ 2000 ընտրատեղամասում մեր ներկայացուցիչներին եւ ստանալ այդ արձանագրությունը, կարելի է ուղղակի նստել, գումարել եւ ստանալ ընտրությունների իրական պատկերը, բայց մեր ընդդիմությունը, ես ինձ էլի նկատի ունեմ ընդդիմադիրը գործնական ժամանակ, ամենայն դեպս սկզբում չի կարողացել այդ գործընթացը հավուր պատշաճի անի եւ միշտ եղել է մի թիվ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ասել է, որ հավաքել է իշխանությունը, ենթադրենք այսքան ձայն, ընդդիմությունը այսքան, ընդդիմությունը վերակացել, ասել է չէ, չի հավաքել այդքան ձայն, բայց չի ասել, թե իրական թիվը որն է, չի ներկայացրել։ Այն պահից սկսած, երբ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը սկսեց գործընթաց, տարբեր ընտրատեղամասերում վստահված անձերի մենք ունեցանք բավականին մեծ արդյունք, ճիշտ է, այլի այդ ընտրությունները չի կարելի անվանել լավ, եւ ելք դաշինքը բավականին մեծ ներկայություն ստացավ այս ազգային ժողովում, եւ դա ամենավառ եւ ամենալավ օրինակն է։ Եվս մեկ անգամ կրկնում եմ, որպես Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահ, այս հայտարարությունը, քաղաքական հայտարարությունը շատ կարևոր եմ համարում։ Հայաստանի Հանրապետությունում 96 թվականից մինչև 2018 թվական բոլոր ընտրությունները կեղծվել են։ Շնորհակալություն։ Ժան գործընկերներ, չնայած դուք ձեր հարցերի միջոցով ուղված պարոն Մուկոչյանին եւ նաեւ ձեր ելույթներով փորձեիք ուզում անել հանրային ընկալումներում հաստատել հետեւյալը, որ չեն կեղծվել նախկինում ընտրությունները, այդուհանդերձ չեն կեղծվել, որովհետեւ տեսնում եք, պարոն Մուկոչյանը ասում է, որ ընտրական օրենսգրքի պահանջներին համապատասխան են եղել այդ ընտրությունները, բայց պետք է նշեմ, հարգաժան գործընկերներ, նախքան հեղափոխությունը ընտրությունները եղել են խայտառակ, եւ այդ ընտրությունների խայտառակ բնույթը հենց բնույթի վկայությունը հենց հեղափոխությունն է, հարգաժան գործընկերներ։ Մեր ժողովուրդը ողջ համիտ է, հենց այնպես ոչինչ երբեք չի անում, եւ եթե մենք տեսել ենք այդ պատկերը, ապա այդ պատկերին շատ երկար ժամանակ եւ հետեւողականորեն մեր ժողովրդին ուղակի դրդել են եւ հասցրել էին։ Ինչն էին մերժում մեր ժողովուրդը, ինչն էր մերժում մեր ժողովուրդը, համակարգներ մերժում, մի ամբողջ արատավոր համակարգ, սենդվիչ տոմայիներ մերժում, չիլավեք ցուցակներ մերժում, մերժում էր հայտնի սուպերմարկետի աշխատակիցների մասնակցությամբ այն հայտնի ձայնագրությունը, որտեղ ասում էին, այդ գխակը, որ գխիտ դրել ես, գիտես չենք տեսնում, որ զրո ձայն ես բերել։ Այ դա էր մերժում մեր քաղաքացին 2018 թվականին, իսկ 2018 թվականից հետո, այո, հարգաժան գործընկերներ, ընտրությունները միջազգային չափանիշներին համապատասխան են եղել եւ ինչն էլ արձանագրվել է միջազգային բոլոր դիտորդական առաքելությունների կողմից։ Կրկնում եմ, բոլոր, իսկ նախկինում կազմակերպած ընտրությունների մասին միջազգային դիտորդական առաքելությունների կարծիքները եւ զեկույցները դուք վստահաբար, հարգաժան գործընկերներ, նույնպես տեսել եք։